ես Ասիա Բեկլարյանն եմ, 9-րդ դասարանից, եւ հիմա ես ձեզ կներկայացնեմ ընկերդասարան նախագիծը։ Բայց բարբառով։ Բայց բարբառով, քանի որ Որտեղի բարբառով? Արցախի բարբառով։ Հետևյալ նկարում տատիկս է եւ Բարբառով։ Այս նկարում է բաբոսա, դեդոսա, մինգել իրանց հոխերքը, բայց մամաս կավուչ, որովհետեւ մալա պլաններում իրել չի ինքը։ Հա, այս նկարում հələ կավուչ։ Հա, որովհետեւ հələ Հա, դե ծնված չի լավ, սենց ասի։ Հա։ Պապիկս ծնվել է 1955 թվին Արցախի Մարտունու շրջանում Սոսում։ Ինքը գերազանց կայել ու շատ լավ այլ սովորել շկոլումը, համ էլ շատ լավ շախմատ այլ խաղանես ու առաջին կարգն է վաստակա։ Մասնակցել է ազգային ազատագրական պայքարին, մեհենք Սոս գյուղ հանգչումա, թաղված է Սոս գյուղը։ Դուք ասում եք հանգիստը, գերեզմանը, հանգիստը։ Հանգիստը մեհենք։ Տատիս Ռիտա Շանազարյանը 1956 թվին է ծնվել Մարտունու շրջանի Կրասնի Բազար գյուղում։ Ինքն էլ այլ է լավ սովորելիս ու Գորիսում ինքը Գորիս ենք ասում, թե Կյուրիսում է։ Գորիս եմ հա? ասում։ Կյուրիս, լավ, Կյուրիս, Գորիս։ Կյուրիսում ինքը մանկավարժական քոլեջն է պրծալ ու դրան հետը մեր գյուղումը, շենումը ինքը պեն է դասավանդալ, որ տարակա դպրոցների դասարանների դասատու է իրեն։ Դասվար են, էլի, էստեղ ասում, ոնց էր առաջին, երկրորդ, երրորդ դասարանը, դասվար։ 42 տարեկան ինքը շկոլումը գործ է արա։ 42 տարի։ Հա։ Հետո? Մեհենք ինքը թոշակառու է ու լավ նասկիներ է ինքը սարքում ու Գյուլբաներ, չէ՞, գյուլբա ասում են, չէ՞, գյուլբա, գյուլբա։ հա։ Անում ու ծախում ենք իրան, ինքն էլ փող է աշխատում։ Ա, այսինքն տատիկ ուզում է այս թոշակառու տարիքում ձեզ օգնած լինի, էլի, չէ՞, քյումեկ գրած լինի։ Բայց նրա ասեցիր նաև քյումեկ անում քեզ ինչի Հա, ինձ էլ շատ է այս օգնալ դասերս։ Քյումեկ գրա։ Շատ է քյումեկ գրա դասերս վեն, մանում ես պատմությունը, որովհետև ես վեր փոխվալ է այս երկիրը, դրա հետ կարում չում ես Հայաստանի պատմությունը լավ չում պատար գիտեմ, դրա հետ բաբոս օգնա։ Շատ լավ։ Այս բաբոս ու դեդոս ունին 4 խոխա, մի տղա ու 3 աղջիկ։ Այս ամենամեծ աղջիկը Սուսաննա Սարգսյանը, պսակվալ է Ստեփանակերտում ու մենք 3 խոխա ունեմ։ Ամենամեծ աղջիկը Անին Ալավերդյան, Երևանի Գեղարվեստական ակադեմիան է պրծալ ու մեհենք գրաֆիկ, ոյ, Դիզայներ։ Չէ, դիզայներ է, բայց ինտերիերի դիզայներ է։ Մյուս տղան, Արմանը, գործ անում տաքսի սերվիրի օպերատոր։ Իսկ ամենակուճինը, Տիգրանը, մեհենք նոր է շկոլ քինո։ Շկոլ քինո։ Կոճին։ Կոճինը։ Հա, կոճինը։ Քեռի Սամվել Սարգսյանը դե Լոնդոնում է ապրում, ոյ, Դոնի Ռոստովում է ապրում։ Մինչև պատերազմը ինքը միշտ դեղ արել, թե նոր է Չէ, քեցել։ ինքը միշտ էլ դեղ այլ է գնայից, դեղ է պսակվալ, փոխ անել, Հա, դեղ է ապրում։ Դե իրա մասին շատ պետք է չմասեմ, որտեղ բաբան ասալ չի։ Նեղվալ է բաբոն։ Շատ է կարոտում իրան։ Էմի մորքուրը Սիրան Սարգսյանը ինքը մեր մոտ ամենա ուսպեշնին է, որովհետև մենա, Ստեփանակերտի պետական համալսարանն է պրծալ, պատմության ֆակուլտետը։ Ու ազգային ժողովում է գործրալ։ Մեհենք ստը ինքը լրագրող է գործել։ Իսկ ամենակուճը խոխան մամաս է, Սիրալփի Սարգսյանը, ինքը Ստեփանակերտի Թամարա Քամալյանի անվան բժշկական քոլեջն է պրծալ ու մեհենք հանրապետական հիվանդանոցում բժիշկ է աշխատում, բուժքույր է աշխատում։ Ստեղ, Հա։ Լոխ կրթված են, մի կրթություն ստացած մարդիկ են։ Պապիկ տատիկ են, է, կեմ տա, ինչ ես կարծում։ Դե ինձ թվում է, իրանք շատ աշխատասեր են լինել, վախտերքին ավելի շատ են իրագործնես, քան մենք, որտեղ մենք ստի հանգիստ ենք, ազատ ենք։